Ավակ լեյտենանտը որոշել էր իր նոր ավտոմեքենան առաջինը կինն ու որդին են նստելու, այդպես էլ եղավ։ Լավ, շատ լավ։ Որ տանեմ ձեզ։ Ավտոմեքենան հատկապես կնոջ համար էր անակնկալ։ Հարությունն ասել էր, որ որդու հետ հրապարակ կամ, բայց թե ինչու ոչինչ չէր բացատրել։ Մեկ գծով շարված մեքենաներն ու նախագահների մուտքը վերածննդի հրապարակ ամեն ինչ տեղը գցեց։ Հարություն Սարգսյանն ու ևս 14 զինծառայողներ եւ 5 ազատամարտիկներ պարգևատրվում են բարեխիղճ ծառայության համար։ Վստահեցնում եմ, որ ինչպես քարոզա պատերազմում, այսուհետ ևս կկատարենք ստացված մարտական առաջադրանքները եւ նախահարձակ հակառակորդին կհասնենք գործանիշ արված։ Նրանք բոլորն էլ անցել են ապրիլյան քառորիա պատերազմով։ Մեկ ամիս էր մնացել, որ որդին ծնվեր, բայց հարությունը դիրքերից չիջավ, մինչև կրակը չդադարեց։ Այնտեղի մասին եմ մտածում, ասում եմ, եթե այնտեղ լավ լիներ, ամեն ինչ նորմալ ստացվի, հաջող լինի, այստեղ ավելի լավ կլինի։ Ես մենակ չէի, նման շատ աղջիկների հետ միասին սպասում էինք։ Ազատամարտիկ Վլադիմիր Սարգսյանը վարորդական իրավունքն ուներ երկաթե նժույգներ պակասում։ Իր մեքենան 97 թվականին էր վաճառել, դրանից հետո ղեկին չի մոտեցել։ Հենց ձեռքը բացվեց, հազար ու մի տեղ ունեն գնալու։ Թորներոնիմ, Խոխենքոնիմ, առաջինը եկեղեցին քինամ, գիտեմ, գյուղուն քինամ, գյուղելոնինք։ Նախագահական նվերը ճիշտ տեղին ու ժամանակին էր ավտոմեքենան բոլորի գործն էլ կհեշտացնի։ Հիմա մտնելու եմ ծառայության վարնորից։ Դավիթ Պոլեյանը հիմնականում երթուղայինով, իսկ երբեմն ոտքով էր զորամաս հասնում։ Հիմա ոչ մի անհարմարություն, նոր մեքենան երկար կծառայի։ Նելի Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական, Արցախ։